աշխարհը զարմանալի է, իսկ ընտանական աշխարհն առավել եւս։ Այն նաեւ չափազանց հետաքրքիր է։ Լինելով ոչ բնական արարածներ, կենդանիները եւս ունեն իրենց կյանքի օրենքները, սովորույթներն ու հաղորդակցման միջոցները։ Ինչպես մարդը, կենդանին նույնպես կարողանում է հաղորդակցվել, մտածել, սիրել, անհանգստանալ եւ այլն։ Եկեք միասին ճանաչենք կենդանական աշխարհի գաղտնիքներին։ Ի վերջո, ինչ չգիտենք կենդանիների մասին։ Իրական սերը ոչ միայն մարդկային զգացում է, այլև կենդանական։ Նայելով այս լուսանկարներին կհամոզվեք, որ կենդանական աշխարհում է սեր կա։ Հետաքրքիր է, ինչպես են կենդանիները հաղորդակցում միմյանց հետ եւ ինչպես են հասկանում իրար։ Որպես կանոն մեծ ուշադրություն չենք դարձնում կենդանիների ձայներին, այնինչ դրանք հաղորդակցման շատ ավելի բարդ միջոցներ են, քան կարծում ենք։ Ներկայացնում ենք 10 զարմանահրաշ փաստ կենդանիների լեզվի մասին։ Կատուները մլավում են միայն մարդկանց համար։ Իրականում կատուները չեն մլավում միմյանց հետ հաղորդակցվելու համար։ Այդ նպատակով նրանք օգտագործում են մարմնի լեզուն եւ ֆշացնելը։ Մլավելը միայն եւ միայն տիրոջ պատվին է։ Կատուները մլավում են մարդկանց ողջունելու, մեր ուշադրությանն արժանանալու եւ ուտելիք ստանալու համար։ Այս նույն պատճառով նաեւ ձագերը մլավում են, երբ ուտելիք են ուզում մորից։ Սա միակ բացառությունն է։ Կատուները մլավում են նաեւ այն ժամանակ, երբ ցանկանում են, որ իրենց ազատ արձակենք կամ մեզ որևէ այլ պահանջ ներկայացնելու դեպքում։ Սա կատուների կողմից աշխարհը կառավարելու եւս մեկ տակտիկական միջոց է։ Մարգագետնային շները բավականին բարդ կենդանիներ են։ Հետազոտողների մի խումբ ուսումնասիրել է այս կենդանիների լեզուն եւ բացահայտել, որ այն հնարավոր է լինի մինչեւ հիմա ուսումնասիրված ամենաբարդ ոչ մարդկային լեզուն։ Դրանք նույնիսկ կարողանում են միմյանց հետ խոսել մարդկանց հագուստի գույնի մասին եւ առնվազն մեկ դեպքում ասել։ Արդյոք մարդը զենք կրում էր, թե ոչ։ Անհավանական է, բայց այս ամենը նրանք կարողանում են փոխանցել մեկ ակնթար տևող ճվոցի միջոցով։ Վզեզնեն օգտագործում են մորզեի այբուբենը։ Երբ այդ եմ միջատես, բավականին բարդ է կոորդինացնել գործողությունները, քանի որ հաստ և խիտ ծառերում փորել ես անթիվ և անհամար թունելներ։ Վզեզի տեսակներից մեկը հաղթահարել է այս արգելքը՝ օգտագործելով մորզեի այբուբենի նման միջոց։ Նրանք կանգնում են թունելի վերևում և սկսում գլխով պատերին խփել, որից առաջացած ձայները թունելներով հաստում են վերջինիս խմբակիցներին։ Հենց այս ձայների շնորհիվ վզեզների մի խումբ ստացել է մահվան ժամացույց անվանումը։ Բանն այն է, որ վզեզների այս տեսակի հայրենիքը համարվում է Անգլիան։ Այս վզեզները հիմնականում բնակություն են հաստատում տան կահույքի փայտերի մեջ և գիշերային լռության մեջ լսելի են նրանց ձայները։ Ամեն փիղի ձայն ունի։ Մեզ համար պարզիցել պարզ է, որ մարդկանց ձայները տարբերվում են միմյանցից։ Սակայն կենդանիների մասին, չգիտես ինչու, մտածում ենք, որ նրանց հանած ձայները բավականին միանման են։ Կենսաբան Անդրեա Տուրկալոն բացահայտել է, որ փողերի ձայները նույնպես տարբերվում են միմյանցից։ Կոնգոյում անտառային փողերի ընտանիքի 19 տարի տևած հետազոտության արդյունքում Տուրկալոն կարողանում է միանգամից ճանաչել յուրաքանչյուր փողին, միայն նրանց ձայները լսելով։ Տուրկալոն փորձում է թարգմանել փողերի ձայները և կազմել փողերի բառարան, որը հավանաբար կպարունակի բազմաթիվ բառեր։ Հավերը խոսում են իրենց ազատ ձվերի հետ, իսկ ձվերը պատասխանում են։ Կարծում ենք, ոչ մի տարունակ բան չկա նրանում, որ մայրը խոսում է իր դեռ չծնված բալիկի հետ։ Սակայն շատ մայրեր կան հանգստանային լսելով, թե ինչպես են իրենց երեխաները պատասխանում։ Մայր հավիկների համար դա ստանդարտ գործողություն է։
Ձվերի ածելուց մոտ 24 ժամ առաջ ճտերը սկսում են ձայներ արձակել, իսկ մայրը, քաղցր, բայց մի տեսակ վախենալու կչկչոցով վստահեցնում է, որ ամեն ինչ կարգին է։ Բաբույնները ատում են ժարգոնը։ Միշտ տհաճ է, երբ մայրենի լեզվում լսում ես անտեղի և անիմա ժարգոնով բառեր։ Նման պատճառով նաև մեզ կարող է դուր գալ արաբական երաժշտությունը։ Սակայն նույն ելևէջներով հայկական երգն անտանելի և ռաբիս կթվա։ Պարզվում է, բաբույնները նույնպես կիսում են այդ ցավը մեզ հետ։ Վեց բաբույններից կազմված մի խմբի համակարգիչների վրա տվել են հազարավոր իրական և գոյություն չունեցող բառեր։ Բաբույնները դիպչում էին էկրանին և ճիշտ պատասխան ընտրելու դեպքում բանանի տեսքով պարգև ստանում։ Այնուհետև նույն բառը նրանց ցույց էին տալիս մի թեթև աղավաղված, օրինակ սեղանի փոխարեն սեղնա։ 75% դեպքերում կապիկները գտել են հորինված բառերը։ Մենք հնարավոր է չլսենք գորտերի զրույցը։ Դուք հավանաբար կարծում եք, որ շները միակ կենդանիներն են, որոնք լսում են մարդկային ականջին անհասանելի բարձր հաճախականության ձայները։ Դա ամբողջ ճշմարտությունը չէ։ Հարավարևելյան Ասիայում ապրում է գորտերի մի տեսակ, որը կարողանում է հաղորդակցվել ուլտրաձայնային հաճախականությամբ։ Դելֆինները կարող են երկրորդ լեզու սովորել։ Մի խումբ դելֆինների քնի ընթացքում հանած ձայների ուսումնասիրությունը ցույց է տվել, որ նրանք ունակ են երկրորդ լեզու սովորել։ Ֆրանսիայում գտնվող ջրաշխարհներից մեկում դելֆինների համար միացնում են կետերի ձայներ։ Դելֆինները երբեք չէին կրկնում ձայներն արթուն ժամանակ, սակայն քնի մեջ նրանք հանում էին կետերի ձայները ծայրահեղ նմանությամբ։ Թութակները ոչ միայն մեզ նմանակում են, այլ նաև շատ դեպքեր են գրանցվել, երբ թութակները ոչ միայն մեր ասացները կրկնում են, այլև սովորում են բառեր և խոսակցության բռնվում ես հետ։ Աֆրիկյան մոխրագույն թութակ Ալեքսը հայտնի դարձավ իր գույներ և չափսեր տարբերակելու ունակությամբ։ Ալեքսը նաև հաճախ հումորներ է անում իր տիրոջ հետ, նրան ասելով՝ «Դու ինձ մի անսա, ես ինչ անեմ»։ Այլ թութակներ էլ կան, որոնք հայտնի են իրենց հարուստ բառապաշարով։ Գինեսի գրքում գրանցված Պրուդելը իր մահից առաջ 800 բառ գիտեր։ Որոշ ձկներ օգտագործում են նշանների լեզուն։ Ոչ, նրանք լողակներով չեն թափահարում, որը կարող էր բավականին զվարճալի լինել։ Փոխարենը կա ձկների մի տեսակ, որոնք ունեն բավականին մեծ մարմին և գլուխ, և որսի ընթացքում հաղորդակցվում են տարբեր շարժումներով։ Օրինակ, գլխով ցույց են տալիս որսի ուղղությունը կամ մի փոքրիկ պար են պարում, ազդանշան տալով որսի ներկայության մասին։ Այս ձկներն ամփոփում են մեր հիթ շքերթը և միանում են մարդկանց և մեղուներին, հատուկ նպատակով հետույքը շարժելու հմտությունը տիրապետելու շնորհիվ։ Հայտնի է, որ որոշ կենդանիներ ավելի խելացի են մյուսներից, նրանք կարողանում են ընկերանալ, սովորել իրենց սխալներից և նույնիսկ մարդկանց հետ փոխհարաբերություններ հաստատել։ Ձեզ ենք ներկայացնում 10 կենդանի, որոնք համարվում են ամենախելացին։ Հետազոտությունները ցույց են տվել, որ ծովայռյուսները կարողանում են դրամաբանել։ Մրջյունները ստեղծում են մեծ գաղութներ, որտեղ գործում է կաստաների բաժանումը։ Նրանք նաև կարողանում են այլ կենդանիներ և բույսեր օգտագործել իրենց նպատակների համար։ Ագռավները շատ խելացի են։ Օրինակ, եթե նրանք ընկույզը չեն կարողանում կտուցով կոտրել, ապա բարձրանում են վեր և այնտեղից նետում քարերի վրա։ Ջրասամույրները ցուցադրում են կայուն սոցիալական կապեր և ինտելեկտի բարձր մակարդակ։ Կարողանում են օգտագործել առարկաներ, որպես ուտելիք ճարելու գործիքներ։ Նրանք նաև ջրի տատանումից որոշում են գիշաչի մոտենալը։ Ութոտնուկները անողնաշարավորների մեջ համարվում են ամենախելացիները։ Նրանք գիշատիչներից պաշտպանվելու համար օգտագործում են տարբեր ստրատեգիաներ, կարողանում են բարդ խնդիրներ լուծել և խաղեր խաղալ։ Շները մարդու լավագույն բարեկամներն են։ Նրանք խելացի կենդանիներ են, հասկանում են մարդկանց հրամանները, հոտառությամբ գտնում են թաքցրած առարկաներ։ Խոյադելֆիններն ունեն բավականին կայուն սոցիալական կապեր, նույնիսկ կարողանում են ցավակցել մեկը մյուսին։
Ուտելիք հայթայթելիս նրանք ընդունակ են ամենախորամանկ հնարքների։ Փղերը կարողանում են մարդկանց հետ հարաբերություններ ստեղծել։ Նրանք վարժեցվում են, ինչպես նաև օգտվում տարբեր առարկաներից։ Նրանք նաև հիշողություն ունեն։ Եթե փղի հետ վատ են վերաբերվում, նա կարող է հիշել եւ տասնյակ տարիներ անց վրեժ լուծել։ Դելֆինների ուղեղի առանձնահատկությունն է, որ այն միշտ արթուն է։ Հայտնի է, որ դելֆինները սիրում են խաղալ, իրար անուն են տալիս եւ մարդկանց երեխաներին տարբերում են մեծահասակներից։ Կապիկները կենթանական աշխարհի ամենախելացի ներկայացուցիչներն են։ Նրանք իրենց խմբերի ներսում վարում են ակտիվ հասարակական կյանք, կարողանում են օգտվել պարզ առարկաներից, արտահայտել տարբեր զգացմունքներ եւ սովորել շարժումների պարզ լեզուն։ Տանը կենթանի պահերն ունի լավ եւ վատ կողմերը։ Ընտանի կենթանի պահելով մարդը ձեռք է բերում հավատարիմ ընկերոջ։ Նրանց գոյությունը երեխաների վրա դրական է ազդում։ Նրանք դառնում են ավելի բարի եւ պատասխանատու։ Հոգեբանները նշում են, որ կենթանիներից շատ բան կարելի է սովորել, եթե մարդը հասում է եւ կարողանում է կենթանու մեջ լավը տեսնել։ Կենթանու համար տարբերություն չկա, ինչպիսին է իր տերը՝ հարուստ թե աղքատ, գեղեցիկ թե տգեղ։ Նա իր տիրոջը սիրում է այնպիսին, ինչպիսին կա։ Նրանք աչքի են ընկնում հավատարմությամբ, նվիրվածությամբ։ Ծեծված արտահայտություն է, կենթանին հավատարիմ ընկեր է։ Կենթանիները փրկում են միայնությունից։ Հաճախ հենց միայնակ մարդիկ են որոշում ընտանի կենթանի պահել, սակայն հոգեբանների կարծիքով կենթանի սիրելը կապ չունի միայնակ կամ խոցելի խմբում լինելու հետ։ Կենթանին երեխա է, ով չի մեծանում։ Նա անընդհատ խնամք եւ ուշադրություն է պահանջում, ինչը նպաստում է տիրոջ մոտ սեփական եսի նշանակության, պատասխանատվության զգացումի բարձրացմանը։ Լինելով ընտանիքի անդամ եւ ընկեր, կենթանին ակամայից դառնում է զրուցակից։ Մարդիկ խոսում են իրենց ընկերոջ հետ, կիսվում իրենց խնդիրների շուրջ։ Տարածված կարծիք կա, որ կենթանիները հասկանում են տիրոջ տրամաբանությունը։ Ի դեպ, ընտանի կենթանին դրական ազդեցություն է ունենում մարդու առողջական համակարգի վրա։ Շների դեպքում կա զբոսանքի անհրաժեշտություն, ինչ օգտակար է նաև տիրոջ համար։ Կենթանիներն ազդում են մարդկանց հոգեվիճակի վրա։ Օրինակ ձկները հանգստացնում են մարդու նյարդային համակարգը, իսկ կատուները կարգավորում են ճնշումը եւ թեթեվացնում են գլխացավը։ Նույնիսկ գոյություն ունի թերապիայի տեսակ՝ կենթանիների մասնակցությամբ։ Կենթանիները կարող են փչացնել տիրոջ կամ նրա տան իրերը։ Օրինակ, շները հնարավոր է ատամները քորեն տիրոջ կոշիկով, իսկ կատուն կրծելով կահույքը։ Երկար ժամանակ է պահանջվում տիրոջից սովորեցնելու կենթանուն իր համար նախատեսված պետքարանին։ Օրինակ, կատուների դեպքում դա կարող է տևել 2 շաբաթ, իսկ շների մոտ այդ գործընթացը կարող է ձգվել մինչև 6 ամիս։ Մեծամասամբ տնային կենթանի ունենալու միտքը ծագում է հենց երեխաների մոտ, ովքեր մեծանալով երբեմն եսասեր են դառնում, մինչդեռ կենթանիները սպասում են ուշադրության հերթական բաժնին։ Հոգեբանների խոսքերով երեխաների վերաբերմունքը կենթանիների նկատմամբ կախված է հենց ծնողի վերաբերմունքից։ Եթե երեխան տեսնում է, որ ծնողը անտարբեր է կենթանու նկատմամբ, նա նույնակցում է ծնողի վարքը, նույնը հակառակ դեպքում։ Ժոզեֆ Ռիդլերի հետազոտության համաձայն կենթանիների հետ շփվող երեխաների մոտ 2 անգամ քիչ է ալերգիաներով եւ հիվանդություններով վարակվելու վտանգը։ Կարծում եմ, որ ձեր վերաբերմունքը մի փոքր փոխվեց կենթանիների նկատմամբ։ Իսկ ես առավել քան համոզված եմ, որ շատերը նույնիսկ կարեկցանքով լցվեցին կենթանիների հանդեպ։ Դե ուրեմն, սկսեք հոգտանել կենթանիների մասին, առանց երկմտելու նրանք ընտանի, թե վայրի կենթանիներ են։ Ու միշտ հիշեք, որ կենթանիներն էլ ունեն սիրո, ուշադրության, խնամքի եւ հոգատարության կարիք։ Ցտեսություն։